Tag erneut ein. Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Ողջույն, եթերում տարածաշրջանային լուրերի ամփոփ թողարկումն է։ Ստուդիայում աշխատում է Տիգրան Խաչատրյանը։ Հանրային ռադիոն և Ռազմկետ.ինֆո մասնագիտացված կայքը ներկայացնում են Հայաստանի շուրջ և մերձավորարևելյան տարածաշրջանում տեղի ունեցած ու սպասվող իրադարձությունները։ Առավել ուշագրավ թեմաները ներկայացնում ենք տարբեր փորձագետների վերլուծությամբ։ Լրահոսենախ համարոտ։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում Ամերիկայի Միացյալ Նահանգներին կոչ են արել հետ կանգնել Երուսաղեմի հարցով կայացրած որոշումից։ Վաշինգտոնը շարունակում է պնդել, որ Իրանի դեմ պատժամիջոցները պետք է խստացվեն։ Վրաստանը կստանա ամերիկյան հակատանկային համալիրներ, արդեն ստացել է հակաօդային պաշտպանության ֆրանսիական տեխնիկական միջոցներ։ Այժմ այս մասին առավել մանրամասն։ Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Դեկտեմբերի 20-ին Բաքվում հանդիպել են Թուրքիայի, Իրանի և Ադրբեջանի արտգործնախարարներ Մևլյութ Չավուշօղլուն, Ջավադ Զարիֆը և Էլմար Մամեդիարովը։ Կողմերը քննարկել են երեք երկրների միջև տարբեր ոլորտներում համագործակցությունը խորացնող հարցեր։ Արտգործնախարարները երկկողմ հայտարարությունում անդրադարձել են նաև Արցախյան հակամարտությանը, ինչպես նաև տարածաշրջանային այլ կարևոր հարցերի։ Երկկողմ ձևաչափով մյուս հանդիպումը նախատեսվում է անցկացնել Թուրքիայում։ Դեկտեմբերի 19-ին Ադրբեջանում ձերբակալվել է Խուրալ թերթի գլխավոր խմբագիր Աված Զեյնալին։ Նրան բերման են ենթարկել Բինաքենդի շրջանի ոստիկանություն։ Թերթի խմբագրի ձերբակալության մասին հայտնել է վերջինիս կինը։ Լրագրողը մեղադրվում է սոցիալական ցանցերում Բինաքենդի շրջանի ոստիկանության մասին քննադատող գրառումներ անելու համար։ Զեյնալին ձերբակալվել էր նաև 2011 թվականին Ադրբեջանի խորհրդարանի падգամավորներից մեկի բողոքի հիման վրա։ 2014 թվականին լրագրողին նախագահի համաներմամբ ազատ էին արձակել։ Թուրքիայում ազատ է արձակվել 2016 թվականի ռազմական հեղաշրջման փորձից հետո ձերբակալված գերմանացի լրագրողներից մեկը։ Անկարան, սակայն, նրան արգելում է լքել Թուրքիայի սահմանները։ Լրագրողը բանտարկված է մնացել շուրջ 8 ամիս։ Թուրքական իշխանությունները նրան մեղադրում են հեղաշրջման փորձի օգտին քարոշչություն իրականացնելու համար։ Հիշեցնենք, որ ըստ միջազգային լրագրողների պաշտպանության կոմիտե կազմակերպության տվյալների 2017 թվականին ամենաշատ ազատազրկված լրագրողներ ունեցող երկիրը Թուրքիան է։ Ներկայում Թուրքիայում կալանավորված է 73 լրագրող։ Թուրքիան S-400 հակաօդային պաշտպանության համակարգեր կսկսի ստանալ 2019 թվականի վերջից։ Դեկտեմբերի 21-ին այս մասին հայտնել է Ռուսաստանի նախագահի ռազմատեխնիկական համագործակցության հարցերով օգնական Վլադիմիր Կոժինը։ Ըստ ռուս պաշտոնյայի, Թուրքիան համակարգերի համար մասամբ կվճարի իր հաշվին, մասամբ Ռուսաստանից ստացած վարկով։ Հունաստանի ոստիկանության հակաահաբեկչական ստորաբաժանումներն աթենքում ձերբակալել են թուրք ձախ ծայրահեղականների։ Նրանք մեղադրվում են Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի Հունաստան այցի ընթացքում նրա դեմ մահափորձ նախապատրաստելու համար։ Ըստ հունական լրատվամիջոցների ձերբակալվածների մոտ հայտնաբերվել են թղթեր, որտեղ նշված են Էրդողանի դեմ մահափորձի պլանի որոշման մասներ։ Անձամբ Էրդողանի անունը, ինչպես նաև մահափորձի վայրը, նշված չեն եղել։ Թիրախը, այսինքն մեծագույն հավանականությամբ հենց Էրդողանը կրել է Կարիճ կոդային անվանումը։ Իրաքյան Քրդստանում արդեն մի քանի օր են շարունակվում են տեղական կառավարության դեմ բողոքի բազմահազարանոց ցույցերը։ Ցուցարարները բողոքում են աշխատավարձերի վճարումներն ուշացնելու դեմ։ Ցույցերի առաջին օրը ոստիկանների և ցուցարարների բախման արդյունքում սպանվել էր առնվազն 5, վիրավորվել 80-ից ավելի մարդ։ Պաշտոնական Բաղդադը Էրբիլից պահանջում է հարգել ցուցարարների իրավունքները, իսկ ուժի հետագա գործադրման դեպքում սպառնում նոր ռազմական գործողություններով։ Իրավիճակը հանգիստ չէ նաև Իրաքյան Քրդստանի կառավարության ներսում։ Երկու խոշոր անդիմադիրկուսակցություններ ցույցերի ֆոնին վայր դրեցին իրենց նախարարական մանդատները։ Ամերիկայի Միացյալ Նահանգները և Իրաքը բանակցում են այդ երկրում ամերիկյան զինուժի ներկայությունը պահպանելու շուրջ։ Նահանգները ցանկանում է Իրաքում զորք պահել նաև Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման պարտությունից հետո։ Ըստ ամերիկյան պաշտոնական տվյալների, 2017 թվականի սեպտեմբերի դրությամբ Վաշինգտոնն Իրաքում ուներ շուրջ 9000 զինծառայող։ Վլադիմիր Պուտինը Դոնալդ Թրամփին շնորհակալություն է հայտնել Սանկտ Պետերբուրգում նախատեսվող ահաբեկչության մասին զգուշացնելու համար։ Ռուսաստանի նախագահը նշել է, որ ծրագրվող ահաբեկչության մասին իրենց հայտնել է Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզության վարչությունը։ Դա Ռուսաստանին օգնել է ոչ միայն կանխել Պետերբուրգի մարդաշատ վայրերում ահաբեկչական պայթյունները, այլև ձերբակալել ահաբեկիչներին։
Թուրքիայի ժանդարմերիայում 2018 թվականին կին սպաների եւ ենթասպաների քանակը հասցվել է ընդհանուրի 10%-ին։ Այս մասին համապատասխան հրահանգ է տվել ժանդարմերիայի հրամանատարը։ Ժանդարմերիայում ներկայում կա 828 կին սպա եւ ենթասպա, իսկ 2018 թվականին պետք է լինի շուրջ 8000։ Կին սպաները եւ ենթասպաները նույնպես հիմնականում կներգրավվեն Քրդստանի աշխատավորական կուսակցության հայտնի ՊԿԿ-ի դեմ ռազմական գործողություններում։ Լրահոսից առանձնացրել ենք այս քանը։ Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Շարունակում ենք թողարկումը, այժմ անդրադառնանք տարածաշրջանային զարգացումների վերլուծական հատվածին, և այսպես. Այս շաբաթ Վրաստանի խորհրդարանում ամփոփվել են 2017 թվականի տարվա արդյունքները։ Խորհրդարանի հանձնաժողովների համատեղ նիստում Վրաստանի պաշտպանության նախարար Լևան Իզորյան ներկայացրել է երկրի զինված ուժերի գրանցած հաջողությունները, ինչպես նաև խոսել ԱՄՆ-ի և Եվրոպայի հետ ռազմատեխնիկական համագործակցության մասին։ Թեմային հետևել են ռազմինֆոյի վերլուծաբաններ Հայկ Խաչիկյանը և Սոնա Սյուքիասյանը։ Իզորյան նշում է, որ Վրաստանը հաջորդ տարի ստանալու է ամերիկյան ջավելին հակատանկային համալիրներ։ Այս մասին հայտնի էր դարձել դեռ հոկտեմբերին, երբ ԱՄՆ պետդեպարտամենտը հավանություն էր տվել Վրաստանին 410 միավոր հրթիռի և 72 միավոր արձակման կայանի փոխանցմանը։ Այս որոշումը, սակայն, պետք է հավանության արժանանար նաև ԱՄՆ կոնգրեսում։ Պետդեպարտամենտի որոշումից մեկ ամիս անց ԱՄՆ կոնգրեսում ներկայացվեց այդ համալիրները Վրաստանին չվաճառելու մասին առաջարկություն, սակայն Իզորյան ելույթում հայտնում է, որ կոնգրեսը արդեն իսկ հավանություն է տվել Վրաստանին ջավելինների փոխանցմանը և իր մոտ կա փաստաթղթերի օրիգինալը։ Ջավելինները տանկերի դեմ պայքարի ամենաարդիական և ամենաարդյունավետ միջոցներից մեկն են, և պարզ է, որ դրանց ձեռքբերումը բարձրացնելու է Վրաստանի զինված ուժերի պաշտպանողականությունը։ Ըստ ռազմինֆոյի վերլուծաբան Վլադ Վարդանյանի, այս միջոցների ձեռքբերումը, սակայն, ռազմավարական առումով առաջխաղացում չէ։ Ջավելինները հրաշալի դրսևոր են իրենց Սիրիայում և Իրաքում, որտեղ քրդերի սպառազինության շարքերում էին, բայց այս մատակարարումները Վրաստանի պաշտպանական ունակությունների համար չի կարելի անվանել ռազմավարական մեծ առաջընթաց։ Ավել ուշագրավ է Ֆրանսիայի հետ հակաօթային պաշտպանության գծով գործարքը, քանի որ Վրաստանը հատուկ զգայուն բաց ունի սեփական օթային տարածքի պաշտպանության միջոցների հարցում։ Հակատանկային միջոցներից բացի Իզորյան իր ելույթում ուշադրություն հրավիրեց նաև Վրաստանի հակաօթային պաշտպանության միջոցներին։ Ըստ նրա, 2017-ին եղել է Ֆրանսիայում, որտեղ տեղում ծանոթացել է հրթիռաշինության և հոպ ոլորտում առաջատարներ համարվող եվրոպական Thales և MBDA-ի ընկերությունների միջոցներին։ Նշենք, որ դեռ 2015 թվականին Վրաստանի պաշտպանության նախարարությունը այդ ընկերությունների հետ պայմանագիր էր կնքել։ Վրացական մամուլ և փորձագիտական շրջանակները պնդում էին, որ խոսքը հակաօթային պաշտպանության համակարգերի մասին է։ Արդեն 2017 թվականի նոյեմբերի վերջին վրացական թերթերից մեկը հայտնեց, որ Վրաստանը պետք է ստանա ֆրանսիական դյուրակիր Mistral զենիթահրթիռային համալիրներ։ Աղբյուրում նշվում էր, որ խոսքը 2015 թվականի պայմանագրի շրջանակներում հոպ միջոցների ձեռքբերման մասին է։ Հաճախ է նշվել հոպ ոլորտում Վրաստանի և Ֆրանսիայի համագործակցության մասին, սակայն միջոցների կոնկրետ տեսակներ և քանակ երբեք չի նշվել։ Նույնն է պատկերը նաև այժմ։ Այս բոլոր գործակցությունները ապացուցում են, որ Վրաստանի վրայից փաստացի հանվել են սպառազինության մատակարարման չբարձրաձայնվող արգելքները։ Ըստ Վլադ Վարդանյանի, այս գնումները ուղղված են զուտ Ռուսաստանի դեմ։ Վրաստանը թեև ԱՄՆ-ի և ՆԱՏՕ-ի գործընկերն է, և իր զինծառայողները ակտիվորեն մասնակցում են Աֆղանստանում առաքելությանը, սակայն այդպիսի աջակցություն հենց սպառազինության տեսքով չեր եղել 2008-ի ռուս-վրացական պատերազմից այս կողմ։ Ակնհայտ է, որ մատակարարումները կատարվում են երկրի պաշտպանության ամրացնելու ՆԱՏՕ-ի քաղաքականության շրջանակներում, որոնք այդքան էլ դուր չեն գալի Ռուսաստանին։ Հայաստանի համար հատուկ վտանգներ այստեղ չեն նկատվում։ Հիշեցնենք, որ Վրաստանը ռազմական ոլորտում ակտիվ համագործակցում է նաև Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Վրաստանի այդ երկրների հետ ռազմատեխնիկական համագործակցության ակտիվացումը բնականաբար չի կարող չանհանգստացնել նաև Հայաստանին։ Հայկ Խաչիկյան, Սոնա Սուքիասյան, Լուրեր արտերկրից։ Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Վերջին շրջանում լարվածության նորալիք է սկսվել Իրանա-Ամերիկյան հարաբերություններում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն Իրանին մեղադրում է Յեմենի ապստամբ հութիներին հրթերներ մատակարարելու մեջ, որոնք էլ, ըստ նահանգների, հետագայում էլ օգտագործվում են Սաուդյան Արաբիայի վրա հարձակվելու համար։ Վաշինգտոնը նաև առաջարկում է նոր պատժամիջոցներ կիրառել Իրանի նկատմամբ հութիներին անօրինական զենք մատակարարելու համար։ Թեմայի մանրամասները ներկայացնում են ռազմինֆոյի վերլուծաբաններ Ժանա Վարդանյանը և Տարոն Հովանիսյանը։
Դեկտեմբերի 19-ին Եմենի Աբստամբ Շիա Հութիները կրկին Բորքան 2 հրթիռ արձակեցին Սաուդյան Արաբիայի Թագավորական Պալատի ուղությամբ։ Սաուդական հոբ համակարգերը որսացել էին հրթիռները։ Հարձակումից հետո, ինչպես սաուդները, այնպես էլ Միացյալ Նահանգները կրկին մեղադրեցին Իրանին Հութիներին հրթիռներ մատակարարելու, նրանց մարզելու համար։ Մեզ հետ զրույցում Իրանագետ Արմեն Իսրայելյանը նշում է, որ Եմենն այն օջախներից է, որ պարբերաբար ակտիվանում է, եւ մերձավոր արևելքի երկրներում անմիջական շահեր հետապնդող երկրները միաժամանակ փորձում են այլ ուղություններով գործողություններ հրահրել եւ թուլացնել հակառակ կողմի դիրքերը։ Այդ համատեքստում ես կարծում եմ, որ Եմենը հավելյալ այն օջախներից մեկն է, որին փորձում են զուգահեռ եւ Երուսաղեմի գործընթացով պայմանավորված եւ Սիրիայում եւ Լիբանանում կարեւորն է, որ կարծես թե փորձում է կարգավորվել։ Այսինքն այս մի քանի զուգահեռ գործողություններով փորձում են նաեւ թուլացնել Իրանի դիրքերը։ Թագավորական պալատի հրթիռակոչման օրը՝ դեկտեմբերի 19-ին, ՄԱԿ-ում Միացյալ Նահանգների մշտական ներկայացուցիչ Նիքի Հեյլին առաջարկել էր Եմենի Հութիներին անօրինական կերպով հրթիռներ մատակարարելու համար համապատասխան միջոցառումներ ձեռնարկել ընդդեմ Իրանի։ Ըստ Հեյլի, այդպիսի միջոցառում կարող է լինել Իրանում բալիստիկ հրթիռների արտադրության արգելումը։ Մինչ այդ Հեյլին Վաշինգտոնում ներկայացրել էր Էր Ռիադի ուղությամբ նոյեմբերին արձակված հրթիռների մնացորդները եւ հայտարարել, որ ուսումնասիրության արդյունքներով հրթիռները իրանական արտադրության են։ Արմեն Իսրայելյանը նշում է, որ այս զարգացումները կարելի է համարել Թրամփի մերձավոր արևելյան քաղաքականության տրամաբանական շարունակությունը։ Միջուկային համաձայնագրի շուրջ ճնշում գործադրել չկարողանալուց եւ այդ հարցում Եվրամիության կողմ արձագանքից հետո նահանգները փորձում է Իրանի դիրքերը թուլացնել այլ եղանակներով, որոնք նոր չեն։ Կարծես թե այս երկու հրթիռային համակարգերի եւ ահաբեկչության թեմաներով են փորձում Իրանին մեղադրանք տալ ներկայացնել եւ հնարավորինս սահմանափակել իր տարածաշրջանում Իրանի գործունեությունը եւ Իրանի այն հաջողությունները, որ ակնհայտ հաջողությունները արձանագրում ինչպես Քրդստանի շուրջ տեղի ունեցած զարգացումներում, ինչպես մենք նկատում ենք Սիրիայում տեղի ունեցող զարգացումներում։ Տարածաշրջանում Իրանի քաղաքականության նկատմամբ իրենց մտահոգությունն ու դժգոհությունն են հայտնում նաև Գերմանիան, Ֆրանսիան։ Մասնավորապես Ֆրանսիայի արտգործնախարարը Վաշինգտոն կատարած այցի ժամանակ դեկտեմբերի 18-ին հայտարարել էր, որ Իրանի բալիստիկ հրթիռների ծրագրի համար Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները վճռականորեն պատրաստ են ճնշում գործադրել Իրանի նկատմամբ ընդհուպ մինչև նոր պատժամիջոցներ։ Արմեն Իսրայելյանը նշում է, որ Միացյալ Նահանգների հակաիրանական նոր ձեռնարկումներին Եվրամիության անդամ երկրների կողմից այնուամենայնիվ լիակատար աջակցություն չի լինի, եթե Իրանի հրթիռներից իրական վտանգ չսպառնա։ Իրանը մշտապես հերքում է իր հասցեին հնչող մեղադրանքները եւ հայտարարում, որ շարունակելու է զարգացնել հրթիռների արտադրությունը եւ որ այդ հարցը որևէ կերպ չի կարող այլ երկրների հետ քննարկման առարկա լինել։ Ժաննա Վարդանյան, Տարոն Հովանիսյան, Լուրեր Արտերկրից։ Լուրեր Արտերկրից։ Հանրայինի եթերում։ Շարունակում ենք թողարկումը։ Դեկտեմբերի 21-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում քվեարկության է դրվել Երուսաղեմի հարցով Թուրքիայի եւ Եմենի առաջ քաշած բանաձևը։ Դրանով կոչ է արվում առ ոչինչ ճանաչել ԱՄՆ-ի նախագահի Երուսաղեմն Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու որոշումը։ Բանաձևն ընդունվել է ձայների ճնշող մեծամասնությամբ։ Բանաձևին կողմ է քվեարկել 128 երկիր, այդ թվում նաեւ Հայաստանը, Ռուսաստանը, Ադրբեջանը եւ այլն։ Դեմ քվեարկել է ընդամենը 9 երկիր, եւս 35 երկիր ձեռնպահ է մնացել։ Իսկ մի մասն առհասարակ չի մասնակցել քվեարկությանը, այդ թվում Վրաստանը եւ Ուկրաինան։ Թեմայի շուրջ զրուցում ենք Արաբագետ Արմեն Պետրոսյանի հետ։ Ողջույն։ Ողջույն։ Պարոն Պետրոսյան, բանաձևի ընդունումից առաջ անձամբ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը սպառնացել էր, որ իրենք կդադարեցնեն աջակցություն ֆինանսական օգնություն տրամադրել այն երկրներին, որոնք բանաձևին կողմ քվեարկեն, բայց ըստ էության ՄԱԿ-ի երկրների մեծամասնությունը 128 երկիր քվեարկեց այդ Թուրքիայի եւ Եմենի ներկայացրած բանաձևի օգտին, ըստ էության դեմ քվեարկելով ԱՄՆ-ի եւ Իսրայելի դիրքորոշմանը։ Հետաքրքիր էր, որ նաեւ կողմ է քվեարկել Հայաստանը։ Արդյոք Թրամփը կդիմի ինչ որ քայլերի, հա, եթե հաշվի առնենք այդքան երկիր համագործակցությունը վերանայելու, ինչ որ բան տեղի կունենա արդյոք։ Ինչ ազդեցություն կունենա ընդհանրապես տարածաշրջանի վրա, եթե հաշվի առնենք ԱՄՆ-ն Իսրայելը։ Միանշանակ, որ Իսրայելը հասկանալի է Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ արտահայտվել է Երուսաղեմը ճանաչելու Իսրայելի մայրաքաղաք։ Արաբական, իսլամական երկրների գերակշռ մեծամասնությունը կտրականապես դեմ է դրան։ Սա ինչ հետևանքներ կարող է ունենալ եւ մասնավորապես Թրամփի քայլերը իսկապես կարող են փոփոխությունների բերել։ Շատ հետաքրքիր իրավիճակ է իրականում ստեղծվել, երևի թե նորագույն
աշխարհի պատմության ողջ ընթացքում առաջին անգամ Միացյալ Նահանգները հայտնվել է նման մեկուսացած իրավիճակում։ Գիտեք, եթե չլինեին նախ ՄԱԿ-ում Միացյալ Նահանգների ներկայացրելի սպառնալիքները դեռևս անվտանգության խորհրդում տեղ ունեցած արտահերթ նիստից հետո, երբ որ նա նշեց, որ Միացյալ Նահանգները Վաշինգտոնը չի մոռանա այս քվեարկությունը, ապա նաև բնականաբար Դոնալդ Թրամփի անձամբ սպառնալիքները կապված առանձին երկրների ֆինանսական տնտեսական աջակցությունը դադարեցրելու վերաբերյալ, հավատացեք, որ այս քվեարկության արդյունքները շատ ավելի տարբեր կլինեն, այսինքն առնվազն այն 35 երկրները, որոնք դեռ են մնացել, առնվազն դրանց 70-80% ևս ուրեմն կոնկրետ բանաձևին, հա, եթե մենք ընդհանուր առմամբ նայում ենք երկրների ցանկը եւ բանաձևին դեմ քվեարկած եւ կողմ քվեարկած, ապա նաեւ ձեռնպահների անշուշտ, ապա հասկանում ենք, որ ենթադրենք Միացյալ Նահանգների եւ Իսրայելի դիրքորոշումը պահել են այնպիսի երկրներ, որոնք ըստ էության համարում են Միացյալ Նահանգների լրծորդ պետությունները եւ միջազգային հարաբերություններում որևէ լուրջ դերակատարություն չունեցող երկրներ են, դիցուք օրինակ Տոգոն, Պալաուն, հա, Նաուրուն, Միկրոնեզիան եւ այլն։ Ձեռնպահի հարցում հատկապես արվել է եվրոպական որոշ երկրների դիրքորոշումը, պետք է նշենք, որոնք անշուշտ չեն ցանկանում փչացնել հարաբերությունները ոչ իսլամական աշխարհի հետ, ոչ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի։ Այսուհանդերձ, նաեւ այս քվեարկությունը հաշվի առնելով, մի կարևոր իրողություն պետք է փաստենք, որ Միացյալ Նահանգների վարկանիշը, հատկապես մեր ձավով արևելքում արաբական եւ մուսուլմանական երկրների հետ հարաբերություններում, ինչչու ոչ նաեւ եվրոպական գործընկերների հետ հարաբերությունում, զգալիորեն ուրեմն անկում է ապրել, նվազել է, եւ այս իրողությունը անշուշտ լուրջ գործունեության հարթակ է բացում եւ լուրջ հնարավորություններ նրա աշխարհակահական հակառակորդների, ինչպես Ռուսաստանի Դաշնության, այնպես էլ ենթադրենք Չինաստանի, ինչու ոչ նաեւ գործընկերներից, օրինակ Ֆրանսիայի համար։ Այսինքն ստեղծվել է մի իրավիճակ, երբ Միացյալ Նահանգները կանգնել է բավական լուրջ փաստի առջև։ Իսկ կողմից, եթե գնահատում ենք իրավիճակը, կարծել թե Վաշինգտոնում չենք կանխատեսել նման իրավիճակ, բնականաբար սխալ կլինի, անշուշտ կանխատեսվել է նման արձագանք աշխարհի կողմից։ Եվ հետաքրքիր է, որ դաշնակիցները ընդհանրապես գոնե թեկուս էլի ձեռնպահ մնան, հա, բայց փաստորեն գնում են դեմ ամերիկյան դիրքորոշման այս հարցում, ինչով է այդ դիրքորոշումը պայմանավորված, մասնավորապես օրինակ Գերմանիան, Ֆրանսիան, անգամ Գերմանիան, Ֆրանսիան չէ, Մեծ Բրիտանիան, որը որ եղբայրական արյունակցական, այսպես դաշնակցային միակ երկիրն է Ամերիկայի Միացյալ Նահանգների համար եւ այդ եվրատլանտյան անվտանգության գոտում իջուկը։ Ինչով է դա պայմանավորված։ Ինչ կարևոր, շատ կարևոր իրողություն կա, որ պետք է փաստենք, նախ արաբ-իսրայելական հակամարտության եւ պաղեստինյան հիմնախնդիր, ինչպես արդեն նշեցի, արդի աշխարհակարգի, այսինքն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ձևավորված միջազգային հարաբերությունների նոր սկզբունքների տեսանկյունից, նոր կարգավիճակի տեսանկյունից առաջին հակամարտությունն է որպես այդպիսին, որը նաև իրենից ներկայացնում է միջազգային հակամարտություն եւ նաեւ աշխարհակահաղական լուրջ մրցակցության տարբեր դերակատարների մասնակցությամբ, քաղաքակրթական, հա, այո, ինչու ոչ, այո, տեսեք, եւ ինչու նաեւ դուք առանձնացնում եք Մեծ Բրիտանիայի դիրքորոշումը, գիտեք, այս տարածաշրջանը կարևոր, բավական կարևոր նշանակություն ունեցել, քանի որ արդեն առաջին աշխարհամարտից հետո Պաղեստինը գտնվել է բրիտանական մանդատի ներքո, հետեւաբար այս տարածաշրջանում Բրիտանիայի հետաքրքրությունները ևս պետք է առանձնացնել Միացյալ Նահանգների, եւ այս հիմնախնդրի կարգավորումը դեռևս 47 թվականին միջազգային հանրությունը տեսել է երկու առանձին պետությունների ստեղծման եղանակով՝ Պաղեստինի եւ Իսրայելի, եւ բնականաբար Երուսաղեմը երկու նշվածս պետությունների մայրաքաղաք դիտարկելու եղանակով է արևելյան Երուսաղեմը։ Բայց դա ինչքանով է հնարավոր։ Բնականաբար կիսել մի քաղաքը, գիտեք, այն, որ այսօր հնարավոր չէ, մեծապես նաև նույն միջազգային հանրության, ինչի ոչ արաբական երկրների, մուսուլմանական երկրների մեղքով է, որովհետև ժամանակին շղթում են Իսրայելի գոյությունը։ Այո, ժամանակին նրանք չկարողացան իրավացիորեն գնահատել իրավիճակը, եւ առաջին խոչընդոտողը Պաղեստին պետության ստեղծման հենց եղել են այն արաբական երկրները, որոնք չճանաչելով Իսրայել պետության ձևավորումը սկսել են առաջին արաբ-իսրայելական պատերազմը դեռևս 1948 թվականի մայիսի կեսերին։
ասել, որ հրեաները գրավելով Երուսաղեմ, ըստ էության պատասխանն էր արաբական երկրների ագրեսիայի կոպիտը։ Միանշանակ արդեն 67 թվական, այսինքն իրական պատմական լուրջ խորքեր կան այս խնդրում, եւ հենց Դոնալդ Թրամփի որոշման դեմ այս արձագանքը կտրուկ նաեւ պայմանավորված է նրանով, որ ստատուս քվոյի մինչ այս եղած սկզբունքների Պաղեստինա-Իսրայելական հակամարտության կարգավորման ձևաչափում ստատուս քվոյի փոփոխությունը ստացան տեղ ունենում։ Իդեպ փոփոխություն, որը ոչ թե տանելու է հիմնախնդրի կարգավորման, այլ հակառակը ստեղծելու է բավական լուրջ լարվածության պարտություն, ոչ թե այսինքն, տեսեք, մեկի պարտությունն է։ Եթե լիներ որոշակի զուգահեռ քայլ ուղված Պաղեստինյան կողմի համար, հա, Դոնալդ Թրամփի կողմին, եթե դեն մի կողմից ճանաչում է Երուսաղեմը մայրաքաղաք, մյուս կողմից ինչ որ առաջանցիկ քայլ է կատարում նաև Պաղեստինյան կողմի համար, գուցե հնարավոր լիներ նաև երկխոսության եզրը ձևավորել Միացյալ Նահանգների կողմից, բայց մենք տեսանք, որ նման քայլ չի իրականացված, անգամ գործողությունների քայլերը, որոնք նախատեսված են Միացյալ Նահանգների կողմից այս գործընթացի շրջանակներում, լավ հաշվարկված չեն։ Հաջորդ քայլը պետք է լիներ Փենսի այցը տարածաշրջան, Իսրայել եւ հանդիպումը Իսրայելի եւ Պաղեստինյան ինքնավարության իշխանությունների հետ, եւ մենք տեսանք, թե ինչպես Պաղեստինյան կողմը ընդունեց այս Պաղեստինյան կողմի վերաբերմունք, այսինքն նրանք կտրականապես մերժեցին հանդիպումը։ Սա ինչ է նշանակում, որ այն տրամաբանությունը, որ կար Միացյալ Նահանգների Պաղեստինա-Իսրայելական հիմնախնդրով զբաղվող այս խմբի գործունեության, հա, այդ տրամաբանության մեջ ըստեյության չաշխատեց, եւ ստեղծված իրավիճակը որևէ դրական իրողություն չստեղծեց այս լրջագույն հակամարտության կարգավորման հետ կապված, եւ հենց սրանով էր պայմանավորված նաեւ երկու քվեարկությունները, եւ մակյամտանցյան խորհրդում, եւ գլխավոր ասամբլեայում, այսինքն դրա արդյունքները հենց խոսում են այն մասին, որ Միացյալ Նահանգների առաջարկած նոր մոտեցումը այս խնդրի կարգավորման ընդունելի չէ, որովհետեւ այն միակողմանի է որոշումը, եւ միջազգային հանրությունը, հատկապես արաբական մուսուլմանական երկրները, որոնք բավական այսպես զգայուն մոտեցում ունեն իրենց Երուսաղեմի խնդրի հետ կապված, պատրաստ են անգամ ոչ միայն դեմ գնալ Միացյալ Նահանգների որոշմանը, այլև որոշակի դիրքային անհամաձայնության ինչ որ ձևաչափ ձևավորել, եւ հետագա գործողություններում անգամ ինչու ոչ նաեւ ճակերտավոր գուցե կամ սահմանափակ կերպով հակամարտել։ Հնարավորություն փորձենք ամփոփել նաեւ Հայաստանի տեսանկյունից, Հայաստանը փորձում է հանդես գալ այն դիրքորոշման բենք մենք հիմա, ինչից բողոքում ենք միջազգային հանրությունից, հավասարակշռություն, ոչ նրա կողմից ենք, ոչ նրա, այլ խաղաղ բանակցություններով պետք է լուծվի հարցը փոխզիջմամբ։ Մեր տեսանկյունը պայմանավորված է Հայաստանի շահից կապված Իսրայելի, որը Ադրբեջանի հետ է ինչ որ գործողությունների հետ, Իրանի գործոնն է հաշվի առնում Հայաստանը, որը զգուշավորություն է ցուցաբերում, թե նաև կա հայկական եկեղեցու ներկայությունը Երուսաղեմում, մենք գիտենք, որ հայկական թաղամասը ընկած է անմիջապես հրեական եւ իսլամական թաղամասերի մեջտեղում, այսպես ասած, եթե այնտեղ ինչ որ իրադարձություններ լինեն, ամենատուժողը լինելու է թերևս հայկական եկեղեցին։ Այս գործոններով են պայմանավորված, թե ուղղակի մենք մեզ հեռու ենք պահում այս ամենից, փորձելով զուտ մնալ մեր տարածաշրջանի, չնեղացնել Իրանին, չնեղացնել Ռուսաստանին։ Ձեր դիտարկումը։ Եթե Երուսաղեմի խնդրի հետ կապված ենք հարցը դիտարկում, ապա նաև Հայաստանի Հանրապետության քվեարկությունը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում ցույց է տալիս, որ մենք այսուհանդերձ հայտնում ենք դիրքորոշում։ Իդեպ այս դեմ լինելով բնականաբար Միացյալ Նահանգների կայացած որոշմանը, նախագահի կայացած որոշմանը, իդեպ այս քվեարկությունը նաև համապատասխանում է այն դիրքորոշմանը, որը անմիջապես Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը տարածեց հենց որոշման տարածման հաջորդ օրը։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը կողմ է այն ընդունված ձևաչափին, որ կար մինչև Թրամփի որոշումը, որ նախ Երուսաղեմի խնդիրը պետք է լուծվի համընդհանուր Պաղեստինա-Իսրայելական հիմնախնդրի կարգավորման ֆորմատում, որպես դրա առանձին բաղադրիչ կողմերի համաձայնությամբ։ Իսկ սա հստակ դիրքորոշում է Եվրամիության, եվրոպական դիրքորոշում։ Այո, սա միջ ամբողջ միջազգային հանրության կողմից արտահայտված դիրքորոշման մեջ է, որ ես կարծում եմ դրական է։ Մյուս կողմից անշուշտ նաև մեր հետաքրքրությունների մասին նույն այդ հայտարարության մեջ նշվեց, որ մեզ համար կարևոր է բազմադրյա հայկական ներկայության եւ պատմամշակութային հարստության եւ անպայման նաեւ հայ համայնքի անվտանգության խնդիրը, որը բնականաբար իրավիճակի թեժացման պարագայում, ինչպես նաեւ դուք նշեցիք, մեծ վտանգի տակ է։ Այս պարագայում նշել, որ Հայաստանի Հանրապետությունը չի արտահայտում դիրքորոշում կամ զուսպ
դիրք որոշում է, ես կասեի, որ հակամարտային իրավիճակների հետ պայմանավորված, երբ չկա ուղակի շահ եւ մասնակցություն այդ հակամարտությանը, այս ֆորմատում բավական դրական եւ ընդունելի որոշում է։ Իսկ ինչ վերաբերում է առհասարակ մերձավորական գործընթացներին, ապա մենք պետք է հերթական անգամ նաեւ այս խնդրի հետ կապված փաստենք, որ սա մեզ համար կենսական նշանակության տարածաշրջան է, եւ կամա թե ակամա Հայաստանը չի կարող անմասը լինել գործընթացներից, առնվազն գոնե դիրքորոշում հայտնելու տեսանկյունից։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր զրույցի եմ հրավերն ընդունելու համար։ Հարգելի ռադիոլսողներ, հիշեցնեմ, որ Երուսաղեմի Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու վերաբերյալ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի որոշման եւ դրա հետ կապված նաեւ ՄԱԿ-ում այդ որոշումը չեղարկելու Թուրքիայի նախաձեռնության բանաձևի շուրջ զրուցում ենք արևելագետ Արմեն Պետրոսյանի հետ։ Լուրեր արտերկրից հանրայինի եթերում։ Ամփոփիչ թողարկման համար առանձնացրել ենք այսքանը։ Տարածաշրջանային իրադարձությունների զարգացմանը, դրանց վերլուծությանն ու մեկնաբանություններին հետևեք հանրային ռադիոյի եթերում եւ razm.info կայքում։ Շարունակեք մնալ հանրայինի հետ։ Տաղավարում աշխատեց Տիգրան Խաչատրյանը, մինչ նոր հանդիպում։ Լուրեր արտերկրից հանրայինի եթերում։